Սեպտեմբերի 11 Այսօր կեսօրին գնացի Հիլինգեմ։ Վան Հելսինգին գերազանց տրամադրության մեջ գտա, իսկ Լյուսին արդեն շատ ավելի լավ էր։ Իմ գալուց քիչ հետո արտասահմանից ուղարկված մի մեծ ծանրոց բերեցին պրոֆեսորի համար։ Նա այն բացեց մեծ անհամբերությամբ, ձևական իհարկե, և այնտեղից անեց սպիտակ ծաղիկների մի մեծ փունջ։ «Սրանք ձեզ համար են, օրիորդ Լյուսի», ասաց նա։ «Ինձ համար, ո բժիշկ Վան Հելսինգ»։ «Այո, թանկագինս, բայց նրա համար չեմ, որ զմայլվեք դրանցով. Սրանք դեղամիջոցներ են»։ Լյուսին դեմքը ծամածրեց։ «Ոչ, դրանք ստիպված չեք լինելու ընդունել թուրմի կամ այլ տհաճ ձևով. Այնպես որ կարիք չկա այդպես կնճռոտելու ձեր հմայիչ քիթը. Հակառակ դեպքում ես իմ ընկեր Արթուրին կասեմ, թե ինչ մեծ ցավ է ստիպված լինելու ապրել, տեսնելով այդ գեղեցկությունը, որ նա այդքան սիրում է, այդպես աղավաղված»։ «Ահա, իմ հմայիչ օրիորդ, նորից ուղեցիք ձեր գեղեցիկ քիթը. Սրանք դեղամիջոցներ են, բայց դուք չգիտեք, թե ինչ դեղամիջոց. ես դրանք կդնեմ ձեր պատուհանի վրա, դրանցից գեղեցիկ պսակ կսարքեմ ու կկախեմ ձեր պարանոցին, որ լավ քնեք»։ «Օ, այո, սրանք լոտոսի պես մոռացնել կտան ձեր բոլոր դժվարությունները. դրանք լետայի ջրերի ու երիտասարդության շատրվանի հոտն ունեն, որը կոնկիստադորները փնտրում էին Ֆլորիդայի կողմերում, բայց չափազանց ուշ գտան»։ Մինչ նա խոսում էր, Լյուսին զննում էր ծաղիկները ու հոտ քաշում դրանցից։ Նա դրանք նորից ցած նետեց, կիսացի ծաղով, կիսազզվանքով ասելով. «Օ, պրոֆեսոր, հույս ունեմ դուք ինձ միայն ծաղրում եք. այս ծաղիկները ընդամենը սովորական սխտոր են»։ Ի զարմանս ինձ, Վան Հելսինգը ոտքի կանգնեց ու իր ողջ խստությամբ, ամուր ծնոտը սեղմելով ու թավ հոնքերն իրար միացնելով ասաց. «Ինձ հետ մի կատակեք, ես երբեք որևէ մեկին չեմ ծաղրում. իմ բոլոր քայլերը լուրջ պատճառներ ունեն, և զգուշացնում եմ, որ ինձ չհակաճառեք. հոգ տարեք ձեր մասին. եթե ոչ հանում ձեզ, ապա գոնե իսեր մյուսների»։ Խեղճ Լյուսիին վախեցած տեսնելով, ինչը մի անգամայն հնարավոր էր, նա շարունակեց ավելի մեղմ տոնով. «Օ, փոքրիկ օրիորդ, թանկագինս, մի վախեցեք ինձնից. ես այս ամենն անում եմ միայն ի բարօրություն ձեզ. այսքան սովորական ծաղիկների մեջ այնքան մեծ զորություն կա, որ դրանք կարող են նպաստել ձեր առողջացմանը. նայեք, ես ինքս դրանք կդնեմ ձեր սենյակում. ինքս կսարքեմ այն պսակը, որ պատրաստվում եք կրել. բայց դուք պետք է լռեք ու ոչինչ չասեք նրանց, ովքեր ավելորդ հետաքրքրասիրություն են ցուցաբերում. մենք պետք է հնազանդվենք, և լռությունն էլ հնազանդության մաս է կազմում. և հնազանդությունն է, որ ձեզ պինդ ու առողջ կվերադարձնի այն սիրող գիրկը, որ սպասում է ձեզ. հիմա մի որոշ ժամանակ հանգիստ նստեք այստեղ. արի ինձ հետ, Ջոն, դու կօգնես ինձ սենյակը զարդարել իմ սխտորով, որն ուղարկել են Հարլեմից, որտեղ իմ ընկեր Վանդերփուլը ողջ տարին դեղաբույսեր է աճեցնում իր ջերմոցում. երեք ես ստիպված էի հեռագիր ուղարկել, հակառակ դեպքում դրանք հիմա այստեղ չէին լինի»։ Մենք գնացինք սենյակ, մեզ հետ տանելով ծաղիկները։ Պրոֆեսորի գործողություններն անշուշտ տարօրինակ էին, և դրանք հնարավոր չէր լինի գտնել իմ իմացած որևէ դեղագործական գրքում։ Սկզբում նա ամուր փակեց պատուհանները ու սողնակները գցեց։ Հետո, ամբողջ ձեռքով վերցնելով ծաղիկները, դրանք քսեց բոլոր ապակեկալների վրա, ասես ապահովելով, որ օդի ամենաչնչին հոսանքն անգամ, որ կարող էր ներս մտնել,
ներծծված լիներ սխտորի հոտով։ Հետո այդ կապոցով շփեց դռան բոլոր կողափայտերը, վերևի, ներքևի և կողքերի, նույն կերպ նաև բուխարու շուրջ բոլորը։ Այս ամենը ինձ մի տեսական հեթեթ էր թվում, և քիչ անց ես ասացի. «Պրոֆեսոր, ես գիտեմ, որ դուք միշտ պատճառ ունեք այն ամենի համար, ինչ անում եք, բայց այս բոլորն ինձ իսկապես շփոթեցնում է. Լավ է, որ այստեղ թերահավատ մեկը չկա. Հակառակ դեպքում նա կասեր, որ դուք ինչ-որ հմայություններ եք անում, որևէ չար հոգի դուրս անելու համար». «Գուցե հենց այդպես էլ կա», հանգիստ պատասխանեց նա ու սկսեց հյուսել պսակը, որը լուսին պետք է կրեր իր վզին։ Հետո մենք սպասեցինք, մինչև լուսին կպատրաստվեր քնելու, և երբ նա արդեն անկողնում էր, պրոֆեսորը եկավ ու սխտորից պսակը անձամբ ամրացրեց նրա վզին։ Վերջին բառերը, որ նա ասաց, հետևյալն էին. «Ուշադիր եղեք, որ հանկարծ չպոկեք այն, և եթե նույնիսկ սենյակում օդը հեղձուցիչ լինի, այս գիշեր ոչ դուռը կբացեք, ոչ որևէ պատուհան»։ «Խոստանում եմ», ասաց Լուսին, և երկուսիդ էլ հազարապատիկ շնորհակալություն իմ հանդեպ ցուցաբերած ողջ բարության համար։ «Օ, ինչ եմ արել ես, որ որպես պարգև այսպիսի ընկերներ են ինձ բաժին հասել»։ Երբ նրանց տանից գնացինք իմ կարգով, որ սպասում էր մեզ, Վան Հելսինգն ասաց. «Այս գիշեր հանգիստ սրտով կքնեմ, ես դրա կարիքը շատ ունեմ»։ Երկու գիշեր ճանապարհին, դրանց արանքում ցերեկը անդադար ընթերցանություն, իսկ դրան հաջորդող օրը բազմաթիվ ծանր ապրումներ և անքուն գիշեր Լուսիի մոտ, առանց աչք փակելու։ «Վաղ մառավոտյան շուտ կգաս իմ հետևից, և մենք միասին կգնանք տեսնելու մեր համայի ջորյորդին, որ շատ ավելի առողջ կլինի, շնորհիվ իմ արած կախարդանքի»։ Նա այնքան ինքնավստահ էր թվում, որ երբ հիշեցի երկու գիշեր առաջվա իմ սեփական վստահությունը իր կործանարար հետևանքով, մարմնովս վախ ու թեթև սարսուռ անցավ։ «Գուցե իմ թուլությունն էր ստիպում ինձ, որ վարանում էի այդ ամենի մասին ընկերոջս հայտնել, բայց սարսափը կոկորդը խեղդող արցունքների պես ինձ ավելի էր պատում»։ Գլուխ 11-րդ. Լյուսի Ուեսթերնայի օրագիրը. Սեպտեմբերի 12. «Ինչքան բարի են նրանք բոլորն իմ հանդեպ. Ինձ շատ է դուր գալիս այդ սիրելի բժիշկ Վան Հելսինգը. Հետաքրքիր է, ինչու այդպես անհանգստացավ այս ծաղիկների պատճառով. Նա այնպես մոլեգնած էր, որ պարզապես վախեցրեց ինձ. Եվ այնուամենայնիվ նա պետք է որ ճիշտ լիներ, քանի որ այդ ծաղիկներից արդեն ինձ հանգիստ եմ զգում. Չգիտեմ ինչպես, այս գիշեր չեմ սարսափում մենակ մնալուց, և առանց վախենալու կարող եմ գնալ քնելու. Ուշադրություն չեմ դարձնի պատուհանից լսվող թևաբախումներին. Օ, այդ սարսափելի պայքարը, որ վերջերս այդքան հաճախ մղում էի քնի դեմ. Այդ անքնության տառապանքը, կամ ինձ համար այդպիսի անհայտ սարսափներով լի քնից ունեցած վախի տվայտանքը. Ինչքան օրհնված են այն մարդիկ, որոնց կյանքում վախեր ու սարսափներ չկան, որոնց համար քունը օրհնություն է, որ ամեն գիշեր իջնում է նրանց վրա և իր հետ բերում է ոչ այլ ինչ, քան միայն քաղցր երազներ. Եվ այսպես, այս գիշեր այստեղ եմ քնելու հույսով ու պարկում եմ այնպես, ինչպես Օֆելիան պիեսում կուսական ծաղիկ ու պսակով. Նախկինում երբեք չեմ սիրել սխտոր, բայց այս գիշեր դրա հոտը հիանալի էր. Դրա բույրի մեջ խաղաղություն կա. Զգում եմ, թե ինչպես է քունն արդեն վրա հասնում. Բարի գիշեր բոլորին»։ Բժիշկ Սյուարդի օրագիրը. Սեպտեմբերի 13.
Գնացի Բերքլի ու տեսա, որ Վան Հելսինգը, ինչպես միշտ, ժամանակին է արթնացել. Հյուրանոցից պատվիրված կառքը արդեն սպասում էր. Պրոֆեսորը վերցրեց իր պայուսակը, որ հիմա միշտ մոտն է պահում. Թույլ տվեք ամեն ինչ ճշգրտությամբ գրի առնել. Ես ու Վան Հելսինգը Հիլինգեմ հասանք ժամը 8-ին. Հրաշալի առավոտ էր, պայծառ արևն ու վաղ աշնանթարմությունը ասես ավարտին էին հասցնում բնության տարեկան աշխատանքը. Տերևներն աստիճանաբար ամենատարբեր գեղեցիկ գույներով էին պատվում, բայց դեռ չէին սկսել ծառերից թափվել. Երբ ներս մտանք, հանդիպեցինք Տիկին Ուեսթերնային, որ դուրս էր գալիս իր սենյակից. Նա մշտապես վաղ է արթնանում. Տիկինը ջերմորեն ողջունեց մեզ ու ասաց. «Դուք շատ կուրախանաք իմանալով, որ Լուսին արդեն ավելի լավ է. Իմ սիրելի երեխան դեռ քնած է». Ես գնացի նրա սենյակ ու դռնից նայեցի, բայց ներս չմտա, որպեսզի չանհանգստացնեմ նրան. Պրոֆեսորը ժպտաց ու միանգամայն ծնծագին տեսք ընդունեց. Նա իրար շփեց ձեռքերն ու ասաց. «Ահա, կարծում եմ ճիշտ ախտորոշում եմ արել. Իմ բուժումն աշխատում է», ինչին Տիկին Ուեսթերնան պատասխանեց. «Դուք չպետք է ամեն ինչ միայն ձեզ վերագրեք, բժիշկ. Այս առավոտ Լուսիի վիճակը մասամբ նաև իմ շնորհիվ է լավ». «Ինչ նկատի ունեք, Տիկին?» հարցրեց պրոֆեսորը. «Դե գիշերն անհանգստանում էի իմ թանկագին երեխայի համար ու գնացի նրա սենյակ. Նա խորը քնած էր, այնքան խորը, որ նույնիսկ իմ ներս մտնելը չարթնացրեց նրան. Բայց սենյակի օդը ահավոր հեղձուցիչ էր. Ամենուր այն սարսափելի ուժեղ հոտով ծաղիկներից էին դրված, ինչպես նաև մի փունջ էլ նրա վզին էր ամրացրած. Ես վախեցա, որ ծանր օդը կարող է շատ վնասակար լինել երեխայի համար, իր այդ թույլ վիճակում, այնպես որ դրանք բոլորը դուրս հանեցի սենյակից ու պատուհանը մի փոքր բացեցի, որ մի քիչ թարմոտ լցվի ներս. Ձեզ նրա վիճակը կգոհացնի, վստահ եմ». Նա գնաց իր զարդասենյակ, որտեղ սովորաբար նախաճաշում էր վաղ առավոտյան. Երբ նա ավարտել էր իր խոսքը, նայեցի պրոֆեսորի դեմքին ու տեսա, թե ինչպես էր այն գունատվել. Նա կարողացավ պահել ինքնատիրապետումը, քանի դեռ խեղճ Տիկինը ներկա էր, որովհետև գիտեր նրա վիճակի մասին և այն, թե ինչքան վնասակար կարող էր լինել ցնցումը նրա համար. Պրոֆեսորը նույնիսկ ժպտաց նրան, երբ դուռը պահել էր, որ նա մտնի իր սենյակ. Բայց հենց այն պահին, երբ Տիկին Ուեսթերնան անհետացավ, պրոֆեսորը ուժով ու անսպասելի քաշեց ինձ դեպի ճաշասենյակ և դուռը փակեց. Այդ ժամանակ կյանքումս առաջին անգամ Վան Հելսինգին հուսահատված տեսա. Նա ձեռքերը գլխից վեր բարձրացրեց մի տեսակ լուռ վհատությամբ, հետո ափերն անօգնական իրար հարվածեց, վերջապես նստեց ու ձեռքերը դնելով դեմքին, սկսեց հեկեկալ բարձր, անարցունք հեծ կլտոցով, որ կարծես գալիս էր անմիջապես սրտի խորքից. Ապա ձեռքերը կրկին բարձրացրեց, ասես դիմելով ողջ տիեզերքին. «Աստված, Աստված, Աստված», ասաց նա, «ինչ ենք արել մենք, ինչ մեղք է գործել այս խեղճ արարածը, որ մեզ այսպիսի ցավ է պատել. Արդյոք մեզ դեռ հետևում է դաժան ճակատագիրը, ներքև ուղարկվածին հեթանոսական աշխարից, որ այսպիսի բաներ պետք է կատարվեն ու այս ձևով. այս խեղճ մայրը բոլորովին անտեղյակ ու նրա կարծիքով միայն դստեր բարորության համար անում է այնպիսի բաներ, ինչպիսին նրա դստեր մարմինն ու հոգին կործանելն է. Եվ մենք պետք է ոչինչ չասենք նրան, նույնիսկ չպետք է զգուշացնենք. Հակառակ դեպքում նա կմահանա, և այդ ժամանակ երկուսն էլ կմահանան. Օ, այս ինչ վիճակում ենք, ինչպես են բոլոր չար ուժերը գործում մեր դեմ»։
Հանկարծ նա արագ ոտքի կանգնեց։ «Արի ինձ հետ», ասաց նա։ «Մենք պետք է մտածենք ու գործենք. Չարքերն են թե ոչ, թե բոլոր չար ուժերը միանգամից վերցրած, նշանակություն չունի. Մենք նույն ձևով կպայքարենք դրա դեմ»։ Նա գնաց դեպի մուտքի դուռը, վերցնելու իր պայուսակը, և մենք միասին բարձրացանք Լյուսիի սենյակ։ Ես նորից բարձրացրի վարագույրը, մինչդեռ Վան Հելսինգը գնաց դեպի մահճակալը։ Այս անգամ նա չցնցվեց, երբ նայեց նախորդ անգամվա պես սարսափելի, մոմի պես գունատ խեղճ երեսին։ Պրոֆեսորի դեմքին մեծ տխրություն ու անսահման խղճահարություն գծագրվեց։ «Ինչպես և ակնկալում էի», շշնջաց նա խորը շունչ քաշելով, որն այնքան շատ բան էր նշանակում։ Առանց մի բառ ասելու նա գնաց ու կողպեց դուռը, հետո սկսեց հանել ու փոքրիկ սեղանի վրա շարել գործիքները, ևս մեկ արյան փոխներարկման վիրահատության համար։ Ես վաղուց էի հասկացել, որ դրա անհրաժեշտությունը կա, ու սկսել էի հանել պիջակս, բայց նա ձեռքի նախազգուշական շարժումով կանգնեցրեց ինձ։ «Ոչ», ասաց նա, «այսօր դու պետք է վիրահատություն անես, իսկ ես արյունով կապահովեմ. դու արդեն իսկ թուլացել ես»։ Այս ասելով նա հանեց իր պիջակը ու թևքը վերև ծալեց։ «Կրկին վիրահատություն, կրկին քնաբեր, կրկին գույնի որոշակի վերադարձ գունատված այտերին ու առողջ քնի կանոնավոր շնչառություն»։ Այս անգամ ես էի հսկում, մինչ Վան Հելսինգը վերականգնում էր ուժերը ու հանգստանում։ Քիչ ուշ պրոֆեսորն օգտվեց առիթից ու տիկին Ուեսթերնային ասաց, որ նա չպետք է Լյուսիի սենյակից որևէ բան հանի առանց իր հետ խորհրդակցելու, և որ ծաղիկները բժշկական նշանակություն ունեն, դրանց բույրը շնչելը բուժման մասն է կազմում։ Հետո նա ստանձնեց հիվանդին անձամբ խնամելու պարտականությունը, ասելով, որ կհսկի այս ու հաջորդ գիշերը, և ինձ կտեղեկացնի, թե երբ պետք է գամ։ Մեկ ժամից Լյուսին քնից արթնացավ թարմ ու պայծառ, ու կարծես թե այնքան էլ վատ չէր իր այդ սարսափելի փորձությունից հետո։ Ինչ էր այդ ամենը նշանակում։ «Ես սկսում եմ վախենալ, թե արդյոք խելագարների մեջ երկար ժամանակ մնալը աստիճանաբար չի ազդում իմ սեփական ուղեղի վրա»։ Լյուսի Ուեսթերնայի օրագիրը, սեպտեմբերի 17. 4 խաղաղ ցերեկ ու գիշեր։ Ես ինձ նորից այնպես առողջ եմ զգում, որ հազիվ եմ ինքս ինձ ճանաչում. թվում է մի երկարատև մղձավանջի միջով եմ անցել ու հենց նոր եմ արթնացել, որ տեսնեմ արևի գեղեցիկ լույսը ու զգամ շուրջս տարածված առավոտվա թարմ օդը. ես աղոտ ու կիսատ հիշում եմ սպասումի ու վախի երկար ու անհանգիստ ճամերը, մթություն, որտեղ չնչին հույս անգամ չկար, որն իմ այդ պահի դժբախտությունն ավելի տանելի կդարձներ. հետո երկարատև մոռացություն ու վերադարձ դեպի կյանք, ինչպես որ սուզորդն է վերև բարձրանում, անցնելով ջրի բարձր ճնշման միջով. այնուամենայնիվ, ինչ Վան Հելսինգն ինձ հետ է, այս բոլոր մղձավանջները ասես անհետացել են, այն աղմուկները, որ ինձ խելագարության աստիճան վախեցնում էին, թևաբախումներն ու հարվածները պատուհանի վրա, հեռվից եկող ձայները, որ ինձ այնքան մոտ էին թվում, սուր աղաղակները, որ գալիս էին չգիտեմ որտեղից ու հրամայում էին անել չգիտեմ ինչ, այդ ամենը դադարել է։ Հիմա ես անկողին եմ մտնում առանց քնից վախենալու, նույնիսկ չեմ փորձում արթուն մնալ։ ինձ արդեն սկսել է բավական դուր գալ սխտորի հոտը, և դրանցից ամեն օր մի լիքը տուփ ուղարկում են Հարլեմից։ այս գիշեր Վան Հելսինգը պատրաստվում է գնալ, քանի որ մեկ օր պետք է Ամստերդամում լինի։
բայց ես հսկողության կարիք չունեմ։ Հիմա մենակ մնալու համար բավականաչափ լավ եմ։ Շնորհակալ եմ Աստծուն մայրիկիս և թանկագին Արթուրի ու մեր բոլոր ընկերների համար, որոնք այդքան բարի են իմ հանդեպ։ Պրոֆեսորի բացակայությունից ես նույնիսկ փոփոխություն չեմ զգա։ Օրինակ, անցած գիշեր բժիշկ Վան Հելսինգը ժամանակի մեծ մասը քնեց իր աթոռին։ Նրան երկու անգամ քնած կտա, երբ արթնացա։ Բայց ես չվախեցա կրկին քնելուց, չնայած ճյուղերը կամ չղջիկները կամ նմանատիպ ինչ-որ բաներ թևերով զայրացած հարվածում էին պատուհանի ապակիների։ The Pall Mall Gazette, սեպտեմբերի 18. Փախուստի դիմաց գայլը, մեր թղթակցի վտանգավոր արկածները։ Հարցազրույց կենդանաբանական այգու պահակի հետ, բազմաթիվ հարցումներից, մերժումներից և Pall Mall Gazette բառերը անընդհատ որպես մի տեսակ թալիսման օգտագործելուց հետո, ինձ հաջողվեց գտնել կենդանաբանական այգու այն հատվածի պահակին, որը ներառում էր գայլերի բաժինը։ Թոմաս Բիլդերն ապրում է փղի կացարանի հետևում, պարսպից այս կողմ գտնվող տնակներից մեկում, և այդ պահին պատրաստվում էր թեյել, երբ գտա նրան։ Թոմասն ու նրա կինը հյուրասեր մարդիկ են, ծեր ու անժառանգ։ Եթե այն հյուրասիրությունը, որ ես վայելում էի, նրանց համար միջին տեսակի է, ուրեմն նրանք պետք է, որ բավական հարմարավետ կյանքով ապրելիս լինեն։ Պահակը չէր պատրաստվում, ինչպես ինքներ ասում, ոչ մի գործ սկսել, մինչև ընթրիքը չավարտեր ու բոլորս կուշտ չլինեինք։ Հետո, երբ սեղանն արդեն մաքուր էր ու նա վառել էր իր չիբուխը, ասաց. «Իսկ հիմա, պարոն, կարող եք շարունակել ու ինձ հարցնել այն, ինչ ուզում եք»։ Ներեցեք, որ հրաժարվեցի խոսել մասնագիտական հարցերի շուրջ մինչև սնվելը։ Ես մեր բաժնի բոլոր գայլերին, շնագայլերին ու բորենիներին թեյ եմ տալիս, մինչ նրանց հարցաքննելը։ Ինչ նկատի ունեք նրանց հարցաքննել ասելով։ Հարցրի ես, ցանկանալով նրան ներքաշել խոսակցության մեջ։ Փայտե ձողով գլխներին հարվածելը հարցաքննելու մի ձևն է, ականջները քորելը մյուս ձևը։ Ինչն էլ անում եմ, երբ առատաձեռն ջենթլմենները գալիս և ուզում են մի քիչ իրենց ցույց տալ սիրած աղջիկների մոտ։ Ես այնքան էլ կողմ չեմ առաջինին, փայտով հարվածելուն, մինչև որ նրանց ուտելիք չգցեմ, և սպասում եմ, մինչև որ նրանք խմեն իրենց խերեսն ու սուրճը, այսպես ասած։ Դրանից հետո նոր փորձում եմ քորել նրանց ականջները։ Նկատի ունեցեք, ավելացրեց նա փիլիսոփայորեն, որ մենք ու կենդանիները շատ նմանություններ ունենք։ Ահա, օրինակ, դուք գալիս ու ինձ հարցեր եք տալիս իմ գործի մասին, և ես այնպես եմ մռայլվում, որ միայն ձեր գրողի տարած կես ֆունտի համար ավելի շուտ կուզեի առաջին հերթին տեսնել, թե ինչպես եք այստեղից դուրս թռչում, քան կպատասխանեի ձեր հարցերին։ Նույնիսկ այն ժամանակ, երբ դուք ինձ հեգնական տոնով հարցրիք, արդյոք կուզեմ, որ տնորենից ճշտեք, թե կարող եք ինձ հարցեր տալ։ Միայն թե չվիրավորվեք, ես ձեզ չասացի, որ գնաք գրողի ծոցը։ Ասացիք։ Եվ երբ դուք ինձ սպառնացիք, որ իմ դեմ կբողոքեք անպարկեշտ բառեր գործածելու համար, դա հարված էր իմ գլխին։ Բայց կես ֆունտը ամեն ինչ կարգավորեց։ Ես չէի պատրաստվում կռիվ անել, պարզապես ուտելիքի էի սպասում։ Այդ պատճառով ոռնում էի, ինչպես իմ գայլերը առյուծներն ու վագրերն են անում։ Բայց հիմա, Աստված ձեզ պահապան, երբ պառավս առաջս մի կտոր իր պատրաստած թխվածքից է գցել ու ջրել իր շատ հին թեյամանի թեյով, ու ես էլ վառել եմ ծխախոտս, դուք կարող եք ինչքան ուզում եք քորել ականջներս, ծպտուն անգամ չեք լսի ինձնից։
Հիմա առաջանցեք ու տվեք ձեր հարցերը։ Ես գիտեմ, որ դուք այդ փախուստի դիմաց գայլի համար եք եկել։ Ճիշտ այդպես։ Ես ուզում եմ, որ դուք այդ ամենի վերաբերյալ ձեր կարծիքը հայտնեք։ Պարզապես պատմեք, թե ինչպես է դա պատահել։ Եվ երբ ինձ հայտնեք բոլոր մանրամասները, ես ձեզ կստիպեմ ասել, թե ըստ ձեր ենթադրության, որն էր փախուստի պատճառը։ Եվ ինչ եք կարծում, այս ամենն ինչով կավարտվի։ Շատ լավ, շեֆ, ահա ողջ պատմությունը։ Այդ գայլը, որին մենք անվանում ենք Բերսիկեր, այն երեք գորշ գայլերից մեկն էր, որ ճամրակը բերել էր Նորվեգիայից, և որը նրանից գնեցինք 4 տարի առաջ։ Դա մի հրաշալի խելոք գայլ էր, որ երբեք որևէ դժվարություն չէր ստեղծում։ Ես շատ զարմացած եմ, որ հենց նա է ուզեցել դուրս գալ այստեղից, այլ ոչ այստեղ եկած մեկ այլ կենդանի։ Բայց ահա պարզվում է, գայլերին կարող ես վստահել ոչ ավելի, քան կանանց։ Նրա ասածներին ուշադրություն մի դարձրեք, պարոն, խոսակցությանը միջամտեց տիկին Բիլդերը ուրախ ծիծաղով։ Նա այնքան երկար ժամանակ է զբաղվել կենդանիներով, որ փառք պիտի տամասցուն, եթե ինքն էլ ձեր գայլի չնմանվի, բայց նա վտանգավոր չէ։ Այսպիսով, պարոն, երեք նրանց կերակրելուց մոտ 2 ժամ հետո էր, երբ առաջին անգամ աղմուկ լսեցի, որն ինձ անհանգստացրեց։ Ես կապիկների վանդակում տեղ էի սարքում մի ջահել պումայի համար, որը հիվանդ է։ Բայց երբ կախկանձ ու ոռնոց լսեցի, անմիջապես ձայնի վրա եկա։ Բերսիկերը խելագարի պես ծողերն այնպես էր ճանկռում, ասես ուզում էր դուրս գալ։ Այդ օրը տարածքում շատ մարդ չկար, և մոտակայքում միայն մի տղամարդ էր կանգնած, մի բարձրահասակ, նիհար տղա, կերքթով, սուր մորուքով, մեջը մի քանի սպիտակ մազեր։ Նա սառը դաժան հայացք ուներ ու կարմիր աչքեր, և ես մի տեսակ հակակրանք զգացի նրա հանդեպ, քանզի թվում էր, հենց նրա պատճառով էր, որ կենդանիներ այդպես կատաղել էին։ Նրա ձեռքերին կաշվես սպիտակ ձեռնոցներ էին, և մատով ցույց տալով կենդանիներին ինձ ասաց. «Հսկիչ, այս գայլերը կարծես թե ինչ-որ բանից անհանգստացած են»։ «Գուցե հենց ձեզնից», ասացի ես, քանի որ ինձ դուր չեկան նրա խոսելու տոնն ու պահելաձևը։ Ի զարմանս ինձ նա չբարկացավ, այլ ժպտաց մի տեսակ ամբարտավան ժպիտով, բացելով սպիտակ ու սուր ատամներով լիքը բերանը։ «Օ, ոչ, ես չէի կարող դուր չգալ նրանց», ասաց նա։ «Օ, այո, կարող էիք», ասացի ես նմանակելով նրան։ «Նրանք միշտ էլ սիրում են թեյի ժամին իրենց ատամները մաքրել 1-2 ոսկորի վրա, որից դուք մի ամբողջ պարկ ունեք»։ Հետո շատ տարօրինակ էր, բայց երբ կենդանիները տեսան, որ մենք խոսում ենք, պարկեցին գետնին, և երբ ես մոտեցա Բերսիկերին, նա թույլ տվեց, որ առաջվա պես շոյեմ իր ականջները։ Այդ մարդը մոտեցավ և գրողը տանի։ Նա նույնպես ձեռքը ներս մտցրեց ու շոյեց ձեր գայլի ականջները։ «Զգույշ եղեք», ասացի ես, «Բերսիկերը շատ ճարպիկ է»։ «Մի անհանգստացեք», պատասխանեց նա, «ես վարժված եմ նրանց»։ «Դուք դրանց վաճառքով եք զբաղվում», հարցրի ես հանելով գլխարկս, քանի որ ցանկացած մարդ, որ զբաղվում է գայլերի վաճառքով, հսկիչների լավ ընկերն է։ «Ոչ», ասաց նա, «դա այնքան էլ այդպես չէ, բայց վարժեցրել եմ իմ սեփականներին»։ Եվ այդ ասելով, նա լորդի քաղաքավարության բարձրացնում է իր գլխարկը
ու հեռանում։ Ձեր բերսիկերը նրա հետևից նայեց այնքան, մինչև որ տեսադաշտից կորավ։ Հետո գնաց ու պարկեց մի անկյունում։ Եվ ողջ երեկոյի ընթացքում այնտեղից դուրս չեկավ։ Անցած գիշեր, հենց որ լուսինը բարձրացավ, այստեղի բոլոր գայլերը սկսեցին ոռնալ։ Ոռնալու ոչ մի պատճառ չկար, մոտակայքում ոչ ոք չկար, բացի մեկից, որ նա կնհայտորեն դրսում մի տեղ, Փարք Ռոուդի այգիների խորքում ինչ-որ շաներ կանչում։ Ես մեկ-երկու անգամ դուրս եկա համոզվելու, որ ամեն ինչ կարգին է, և կարգին էր, իսկ հետո ոռնոցը դադարեց։ Ուղիղ ժամը 12-ից առաջ, մինչև անկողին մտնելը, ես շրջայց կատարեցի, և խփեք ինձ, բայց երբ մոտեցա ձեր բերսիկերի վանդակին, տեսա, որ ճաղերը կոտրված ու ոլորված էին, իսկ վանդակը դատարկ էր, և սա այն ամենն է, ինչ ես հաստատ գիտեմ։ Ուրիշ ինչ-որ մեկը որևէ բան չի տեսել։ Մեր այգեպաններից մեկը մոտավորապես այդ ժամին դասական համերգից տուն վերադառնալիս է եղել, երբ տեսել է, թե ինչպես է մի մեծ գորշ գայլ դուրս գալիս այգու դարպասի արանքից։ Ամեն դեպքում նա է այդպես ասում, բայց ես դրան շատ մեծ նշանակություն չեմ տալիս, քանի որ տուն հասնելուց հետո նա դրա մասին իր կնոջը ոչ մի բառ չի ասել։ Եվ միայն այն բանից հետո, երբ գայլի փախուստի մասին հայտնի դարձավ, ու մենք ողջ գիշեր այգում բերսիկերին էինք փնտրում, նա հանկարծ հիշեց, որ ինչ-որ բան է տեսել։ Իմ անձնական կարծիքն այն է, որ այդ դասական համերգն է նրա խելքը թռցրել։ Իսկ հիմա, պարոն Բիլդեր, կարող եք ինչ-որ կերպ բացատրել գայլի փախուստը։ Դե, պարոն, ասաց նա մի տեսակ կասկածելի զսպվածությամբ, կարծում եմ, կարող եմ, բայց չգիտեմ, թե ձեզ ինչքանով կգոհացնի իմ տեսությունը։ Անշուշտ կգոհացնի, եթե ձեզ նման մեկը, որ տարիների փորձով է ճանաչում կենդանիներին, չի կարող համարձակվել գոնե մի խելքին մոտ ենթադրություն անել։ Այդ դեպքում ով կհամարձակվի նույնիսկ փորձել։ Դե, այդ դեպքում, պարոն, ես դա այսպես եմ բացատրում։ Ինձ թվում է, որ գայլը փախել է, որովհետև պարզապես ուզում էր դուրս գալ։ Թոմասն ու նրա կինը այնպես սրտան ծիծաղեցին այդ կատակի վրա, որ ես հասկացա, այն նախապես մտածված էր, և որ նրա այդ բացատրությունը ամբողջությամբ պարզապես վարպետորեն շինված խորամանկություն էր։ Ես հումորի հարցում չէի կարող մրցել հարգարժան Թոմասի հետ, բայց մտածեցի, որ գիտեմ դեպի նրա սիրտը տանող մի ավելի հաստատուն ճանապարհ։ Այդպիսով ասացի. Իսկ հիմա, պարոն Բիլդեր, մենք կհամարենք, որ առաջին կես ֆունտը դուք աշխատեցիք, իսկ նրա այս եղբայրը սպասում է, որ դուք ինձնից պահանջեք նրան այն բանից հետո, երբ ասեք, ինչ եք կարծում, ինչ տեղի կունենա։ Շատ լավ, պարոն, աշխուժացած ասաց նա. Գիտեմ, կներեք ինձ ձեզ ձեռք առնելու համար, բայց պառավս նոր ինձ աչքով արեց, որը նշանակում էր, որ շարունակեմ։ Ոչ, ես երբեք նման բան չեմ արել, ասաց ձեր կինը։ Իմ կարծիքը հետևյալն է. ես մտածում եմ, որ գայլը ինչ-որ տեղ թաքնված է։ Այգեպանն ասաց, որ նա ձիուց էլ արագ վարգով ընթանում էր հյուսիս, բայց ես չեմ հավատում նրան, քանի որ ինչպես գիտեք, պարոն, գայլերը, ինչպես նաև շները, չեն վարգում։ Նրանք այդպես չեն կառուցված։ Գայլերը միայն հեքիաթների գրքերում են հրաշալի արարածներ։
Եվ հավանաբար, երբ նրանք ոհմակով հավաքվում ու հետապնդում են իրենցից ավելի թույլ մեկին, միայն այդ ժամանակ են կարողանում հրեշավոր աղմուկ բարձրացնել ու խժռել իրենց զոհին, ինչ էլ որ այն լինի։ Բայց Տերը ձեզ պահապան, իրական կյանքում գայլը ցածր էակ է, մի լավ շան կեսի չափ էլ խելացի ու խիզախ չէ, ու քարորդի կեսի չափով էլ մարտնչող ոգի չունի իր մեջ։ Այս մեկը կրվելու վարժված չէ, նույնիսկ իրեն սնունդով չի կարող ապահովել։ Հավանական է, որ հիմա ինչ-որ տեղ զբոսայգում թաքնվել ու վախից դողում է, և եթե նա առհասարակ մտածում է, ուզում է հասկանալ, թե որտեղից է նախաճաշ հայթայթելու, կամ գուցե գնացել է որևէ բակ ու հիմա ինչ-որ մեկի մառանում է, պատկերացնում եմ, թե ինչպես խոհարարուհին վախից կցնցվի, երբ տեսնի մթության մեջ քայլող նրա կանաչ աչքերը։ Եթե նա ուտելու բան չունենա, ստիպված կլինի փնտրել, և կարող է այնպես պատահել, որ հարցակվի մսի խանութի վրա։ Եթե այդպես չլինի, այլ մի դայակ իր զինվորի հետ փախչի, երեխային թողնելով մանկասայլակի մեջ։ Դե, այդ դեպքում ես չեմ զարմանա, եթե մեզ մոտ մեկ երեխա պակասի։ Այսքանը։ Ես պատրաստվում էի նրան տալ կես ֆունտը, երբ ինչ-որ բան կտրուկ հարվածեց պատուհանին, և պարոն Բիլդերի դեմքը կրկնակի երկարեց զարմանքից։ «Տեր աստված», ասաց նա, «արդյոք ձեր բերսիկերն ինքն իրեն վերադարձել է»։ Նա գնաց դեպի դուռը ու բացեց այն։ Այդ քայլն ինձ բոլորովին ավելորդ թվաց։ Ես միշտ մտածել եմ, որ վայրի կենդանին հաճելի է միայն այն ժամանակ, երբ մեր միջև որոշակի ամուր պատնեշ կա։ Կյանքի փորձն ինձ մոտ ավելի շատ ամրապնդել, քան թուլացրել է այդ միտքը։ Բայց ի վերջո աշխարհում սովորության պես բան չկա։ Ոչ Բիլդերը, ոչ նրա կինը գայլից չէին վախենում, ինչպես ես չէի վախենա Շոնից։ Կենդանին այնքան հանգիստ էր ու այնքան լավ էր իրեն պահում, ինչպես բոլոր պատկերազարդ հեքիաթների նախահայր գայլը, կարմիր գլխարկի ձևական ընկերը, որ կեղծավորություն անելով նրան վստահություն էր ներշնչում։ Այս ողջ տեսարանը կատակերգության ու պաթոսի անասելի խառնուրդ էր։ Վտանգավոր գայլը, որ մոտ 1.5 օր կաթվածահար էր արել Լոնդոնը ու ստիպել քաղաքի բոլոր երեխաներին վախից դողալ, հիմա այստեղ էր մի տեսակ զղջման զգացումով, և նրան ընդունեցին ու փայփայեցին խորամանկ ու անառակ որդու նման։ Ծերուկ Բիլդերը մեծագույն հոգատարությամբ նրան ամբողջությամբ զննեց, և երբ գործը վերջացրել էր իր զղջացող կենդանու հետ, ասաց. «Ահա, ես գիտեի, որ խեղճ ծերուկը ինչ-որ փորձանքի մեջ կընկնի. Միթե անընդհատ նույն բանը չէի ասում»։ «Տեսեք, նրա գլուխն ամբողջովին վերքերով է պատված, ու մեջը բազմաթիվ ապակու կտորներ են խրված. Նա անցել է ինչ-որ անիծյալ ցանկապատի կամ նման մի բանի վրայով. Ամոթ է, որ մարդկանց թույլ են տալիս իրենց ցանկապատերը վերևից պատել կոտրված շշերով. Ահա թե որտեղից է այս ամենը»։ «Արի ինձ հետ, բերսիկեր»։ Նա կենդանուն տարավ ու փակեց վանդակում, նրան մսի մի կտոր նետելով, որը չափերով համապատասխանում էր մի լավ պարարթորդի, ու գնաց հայտնելու գայլի մասին։ «Ես նույնպես գնացի հայտնելու միակ բացառիկ նորությունը, որ ստացա այսօր կապված գազանանոցում տեղի ունեցած տարօրինակ փախուստի հետ»։